Ich habe genug Konsultation da. Artsachi, nachdem der Mann da nervt, Megi, Halkajan, Vitali Balasanyani, Haydar Altuner, Einwohner, Inke, Kalise, Jira Sefiliani, Modiz, Yevges Jamalat, Jira Sefiliani, Yeren Asadze, Vol, Inke, Sersaksiani, Hrajaragani, Chiba Anchum. Սիրելի հայրենակիցներ, այդ կես ժամ առաջը Վիտալի Բալասանյանի հետ ես էլ էի գտնվում Ժիրայ Սեֆիրյանի մոտ։ Եվ Վիտալի Բալասանյանի խոսքը ես ցավում եմ ասելու, որ իրականության խեղաթյուրում է և մի արդահայտության կոնտեքստից ամբողջությամբ դուրս բերում և իրականությունից իրականության խեղաթյուրում։ Մենք այստեղ երեք հաստատեցինք, որ այստեղ հավաքվում ենք, որովհետև մենք առաջի հերթին պաշտպանում ենք սաստաձրել խմբի առաջացած հիմնական նպատակները, որոնք են Սերսարքսյանի հերացման պահանջը, վստահության գարավարության ստեղծումը, ինչպես նաև դրանց խորքային իմաստով դրանց հետ կապված ազարակված տարածքների հանձնման բացառումը և մեր երկրի ինքնիշխանության վերահաստատումը կամ միգուցե հաստատումը, որովհետև երկար ժամանակ ինքնիշխանություն չի ունեցել։ Մենք, որ երեք այդ ուխտը կատարեցինք, մեզ համար անհնարին է պատկերացնել, որ Սասնաձրերը և առավել ևս Ժիրայ Սեֆիրյանը կարող է հրաժարվել նման նպատակներից։ Ժիրայ Սեֆիրյանը այս զարգացումների անսիտասիոտի առաջի օրն իսկ առաջարգել է իր միջնորդությունը, որպեսի այս ստեղծված իրավիճակը առանց արյունահեղության ավարտ ունենա, և ինքը հայտարարել է, որ ինքը համաձայն է և նույնիսկ առաջարկում է հանդիպել բոլորի հետ, ներառյալ Սերսարքսյանի հետ, և կոնկրետ այս պահին խոսել այս ժպտաժամային իրավիճակից դուրս գալու մասին։ Միակ ֆակտորը, որ հնարավոր է ասել, որ Ժիրայ Սեֆիրյանը առաջին և միակ պահանջ չունենա Սերսարքսյանի հրաժարականը, այդ ժպտաժամային վիճակից դուրս գալու առումով հանդիպում ունենալն է եղել։ Նա երբեք չի ասել, որ մենք հտարարես հրաժարվում ենք Սերսարքսյանի հրացման մտքից։ Նման բան չի կարող լինել և չկա, ես ձեզ վստահեցնում եմ։ Եվ ես այս թեման փակելով գոչ եմ անում Բատկան իշխանություններին, այսպես կոչված իրավաբահ մարմիններին, իրականության մեջ մենք բոլորս գիտեք, որ իրավունքի պահպանում չկա այստեղ, բայց ասենք իրավաբահ մարմիններին, ստեղծել Ժիրայ Սեֆիրյանի համար հայ ժողովրդի հետ, Հայաստանի քաղաքացիների հետ և այս հրապարակի հետ հաղորդակցվելու հնարավորություն, որպես ինքը իր բերնով ասի, ինքը այդ բանչից հրաժարվում է, թե ոչ։ Միակ մեկ հեռախոսագապ և այս սուտն ու գեղձիկը և խեղաթյուրումը և կոնտեքստից դուրս բերումը ամբողջությամբ կբարձրվի։